Ari bakıyorum böyle. Saçın arakalın kastı, ses bahi hamar. Հայաստանի եղբայրություն առաջի անգամ երևի մեր 20-25 տարի առաջ միակ եղբայրներից եղբայր Գևորգ, եթե չեմ սխալվում, մեր միությունն էր եկել Թեհրան ու ասացին, որ այո, Հայաստան նման մեր բազմակերպություն ունեն բան ու եւ մտքիս մեջ կար է պատմությունը։ Եվ ուզում ասեմ, հավատքի կյանքը ինչպես սկսեց մեր կյանքը իրականում, աստու հետ ապրելը, որովհետեւ ամենս աստուն ունենք մեզ մեջ, բայց երբեմն չենք նկատում աստու ներկայությանը մեր կյանքի մեջ։ Դեռ միշտ մեզ հետ է մեր ծնված օրից նա, ամեն մենք ինչպես աստու խոսքն ասում, դեռ մենք մեր մոր արգանդում չկազմված նա գիտի մեզ։ Ուրեմն այդ մենք ենք, որ աստուն այնպես որ պետք նա մեր կողքին չեն կզվում, բայց ինքը միշտ մեզ հետ է, ամեն տեղ, ամեն ժամանակ։ Ուրեմն կյանքի տարբեր դժվարությունների բերումով ես ուզում ասեմ, որ փոքրուց սկզբից ասեմ, փոքրուց շատ այսպես սիրով լի անձնավորություն երեխայում, այսինքն անգամ երեխաներով իրար հետ վիճելիս էլ ես միշտ իմանալով, որ մեղքը դիմացիներն էլ է գնում իմ ու հետը բարիշում եմ ձեր ասածով, Հայաստանի խոսքով այն։ Ու այդ այսինքն չեմ սիրում խրովություն, վեճ, կռի, բան չեմ սիրում։ Մինչև որ մեծացա, արդեն մի պահ հասա կյանքում, որ սիրտս լիքն էր դառնությունից, այնքան դառնություն, որ ինքս զարմանում եմ իմ վրա, դեր Աստված, միթե կարելի է, միթե կարելի է մարդ այսքան չսիրի մեր որոշ մարդկանց, այսինքն այնքան այդ մարդկանց անտերի մեջ ատելություն կար, որ արդեն ոչ թե դիմացիներին են խանգարում, ինձ են խանգարում իրականում, որովհետև այդ ինձ համար նորմալ չէ այդ բանը, մեր ավելով դուրսից ավելացած մեր բաներ։ Ու հենց այնպես ավոթում եմ, ասեմ, դեր Աստված, ես ինձանից հեռացրու, հեռացրու, մինչև մի օր մեր եմ ընկերուներից ասաց, այո, մեր եկեղեցիկա երթում է, բացի մեր առաքելական եկեղեցուց էր, ու ասաց, դե Աստու խոսք կա, բան կա, երկում են, ուզես արի երթանք, մեր տեսնենք ինչ կա։ Ասում, որտեղ չի երթան, տեսնենք ինչ են անում, վերջապես եկեղեցի է, էլի։ Գնացինք ու շատ հետաքրքիր էր, այսինքն քիչ թվով մարդիկ էին, երևի մեր 30-40 հոգի, ու ես իսկականից դեռ զգում եմ, ինչ որ բան կա, այսինքն հոգիս դեռ քաղցրություն էր զգում, այն ներսից դառնությունը, շատ սիրուն դուրսի քաղցրությունը զգում էր, չէ՞ որ կարող եք կամ ձեզ պատահել է նման բան, ու այնքան քաղցրություն, որ ճիշտ որ այն ժամ, որ աղոթում էին, մի պահ ճիշտ որ զգաս մի հատ մեղ ծովի մեջ ես ընկել, այսինքն լրիվ է դառնություն, ոչ ոք, ոչ հիշում ես մեկը դեռ կա, ոչ մի բան, միայն ուզում ես, որ այդ քաղցրությունը ինչպես մեղ սկում դնում եք ջուրի մեջ կամ մի բանի մեջ այդ ներծծումը, ես միայն այդ քաղցրություն կարիք ստեմ, այդ իմ քաղցրությունն էր, ու այդ լույսը, որ ուժեղ լույս դիմաց տեսնում եմ, ճիշտ խաչի նման լույս ուժեղ, և ճիշտ մեր ծովի մեջ ընգել, որ լրիվ ամբողջ ձևությունով ես այդ քաղցրությունը զգում եմ, ասեմ, դեր Աստված, ես ինչ լավ բան ա, ու երկար քանի կարող եմ այդ վիճակում մնացիմ, որ եկան տուն, Ռաֆիկին ամուսնուս պատմում, ասեմ, Ռաֆիկ չես ասի նման մի բան այլ է ու բան, Ռաֆիկ տերոս, Ռաֆիկ ինքը հավատքի ծնունդ է ու շատ լավ ամեն բան հասկանում է, ասեմ, հեր չէ ու բան, հետո մեզ է մեջս նախանձ առաջացավ, ասեմ, ինչպես կարելի է, որ մենք փոքր տեղ քանի հոգի հավաքվեն ու նման աստու խոսք էլի, քաղցրություն էլի, աստու ներկայություն էլի, բայց մենք եկեղեցին դնում ենք, ոչ մի բան չենք զգում, այսինքն այդքան ուժեղ չենք զգում աստու ներկայությունը, ու մտածամ, որ այդ մեր չիմանալու պատճառով է, ոչ թե աստված եկեղեցում չկա, մենք չենք հասկանում իր ներկայությունը, այսինքն ինչպես մենք հիմա ես կամ ստեղ չինարեն խոսան, համար չի հասկանա, հետո հայերեն խոսան, որ դիմացինները հասկանան, չէ, մենք էլ պիտի մեր լեզուն աստու հետ գտնենք, պիտի կարողանանք կապը ստեղծենք աստու հետ, ինչպես ես դիշերը դնում են արբանյակների համար,
Դնում են այդ ալեհավակ են դն, չէ, ալեհավակը հետո մեր այդ ռիսիվեր կա, որ այդ բռնում է, չէ, մենք էլ պիտի այդ մեր ալեհավակը դեպի Աստված անենք, որ ինչ որ իրանից գալիս է դեպի մեզ, կարողանանք հասկանանք, այսինքն մեր ռիսիվերները պիտի ընձև անենք, որ ազգանք Աստու, այդ լույսը Աստու, ուժը Աստու, սերը մեր կյանքի մեջ կարողանա ներսգործի։ Հենց այդպես մտածում էինք, որ ինչ պիտի անենք ու բան, այն ժամանակ ես մեր մեր միությունների վարչության անդամ էին ու քույրեր ունեին, որ նրանք էլ հավատքով, հավատացյալ բան, հենց այդ անդամ մտածում էինք ինչ անենք, որ մեր համար լավ լինի։ Ու այդ պահը ժամանակ հիշեցինք, որ այսինքն թերթի մեջ իմացանք, որ մյուս մեր, օրինակ Լիբանան, Սիրիա, Իրաքնորյակը, ու մտածեցինք, որ ինչ լավ կլինի, որ մենք էլ գիրաբնորիա ունենանք, մեր երեխաներն Աստուք Աստվածը կրտիր երեխային իր մանկությունից, որ մինչեւ ծերանալ էլ չի մոռանա, ուրեմն այն ինչ որ փոքրուց երեխան սովորում ու մարդը սովորում է, այդ արմատը կցում իրա մեջ և իր հետ աճում է, այդ հոգևոր աճը զգանում է։ Ու մի խոսքով, այն ժամանակ դիմեցինք մեր սրբազանորը, Արտակ սրբազանները այն ժամանակ, ու ինքն էլ շատ լավ ընդունեց ու սկսեցինք Իրաքնորյայի աշխատանքը։ Սկիզբը մենք ենք մեր երեխաները, եկեղեցու սրահումը սկսեցինք Իրաքնորյան ու քիչ-քիչ արդեն թաղի մեջ իմացան, որ նման բան կա, ամեն էլ սիրով իրենց երեխաները բերան ու սկսեց մինչև 400-500 երեխա հիմա տարբեր պահերի եկեղեցում այդ բանը դասարանները ունեն ու կողքին էլ եղբայրակցությունը։ Իհարկե եղբայրակցությունը դեռ այդքան ուժեղ չի Իրաքնորյայի նման որ բան, ավելի դանդաղ առաջ դնում, բայց պարզ դրոջ այդ աշխատանքը սկսել է ու շարունակվում է, կարող եմ ասեմ արդեն 20 տարի բոլորերը, 20-ից անց տարի է մեր Իրաքնորյանը ու մեր կյանքում կարող եմ ասեմ, որ մենք հրաշների մեջ ենք ապրում, հետ ձև ասեմ, այսինքն մենք օր չունենք, որ մեր կյանքում, մեր անձնական կյանքում Աստված չգործի և հրաշ չկատարի, տարբեր բժշկություն, իմ երեխաս Արմենս հիմա 29 տարեկան է, այն ժամանակ երևի 5-6 տարեկան լիներ, ուզեմ ասեմ, որ Աստված ամեն ճյուղերում մեր կյանքում գործում է, բժշկություն, ֆինանսական, ամեն կերպ, անհարաբերություն, դառնություն, ինչի համար որ դիմեք մեր Տերը կարող է, բան չկա, որ նրա ուժը մեջ չլինի, բայց մի հատ բան կա ունեմ ասելու, որ շատ կարևոր է, որ կարելի է շատ բաներ մենք այդ ռոպեին ուզում են, չէ, հիմա արդեն բանի ժամանակ է, կոմպյուտերի, կարծում եք ամեն ինչ պիտի կոճակը սեղմեն և հենց այդ ժամանակ լինեն, բայց մի բան, որ ես իմ կյանքից փորձառությունից եմ իմացել, այն է, որ շատ անգամներ, եթե մենք մեր աղոթների պատասխան չենք ստանում, հավատում եմ, հաստատ 100-ին 100, որ այդ պահին մեզ համար հարմար չի։ Ինչ որ ես միշտ իմ երեխաներս այդպես եմ ասում, որ մենք մեր երեխային դանակ չենք տալ, որտեղ ձեռքը կարող է կտրի, բայց որ մենք ինչ մեծանում է, արդեն ինքը սկսում է օգտվել։ Շատ անգամ շատ բաներ, եթե խնդրում են, չենք ստանում, որովհետև ժամանակը չի, պիտի հարատևենք, պիտի չհոգնենք, պիտի շարունակենք մեր աղոթները ու վստահորեն ուզենանք Աստծուց։ Երբեք թույլ չտանք, որ Սատանան մեզի թույլացնի, այն մեր ուզածը ուզարա մեզանից խլի, ասում Սատանան ոմանու տաստասն ասում, չի գալիս միթե, որ գողանա պճաստի կամ մեջտեղի ստանի, ես եկել եմ կյանքն ունենակ և էլ ավելին ունենակ, այսինքն այն ամեն ինչը, որ մարդ ուզում է Աստու կամքի մեջ, միթե մենք բարի բաները մենք մեր երեխաներից խնայենք, չենք խնայի, չէ, միայն որ ժամանակը պիտի գա, հարուստ մարդ իրա ժառանգություն չի տա երեխային, կտանի իրան էլ կպճացնի, իրա կյանքն էլ կպճանա, թողն էլ կպճանա, բայց թողնում է մինչև այդ մարդը երեխան մեծանա խելքը կտրի, Աստված էլ նույնպես իրա որդիների հետ, մեզ հետ այդ ձևավարվում, ամեն ինչի համար ժամանակը, ու պիտի հարատևենք մեր աղոթների մեջ, չթուլանանք և երբեք, երբեք Սատանայի թույլ չտանք, որ մեր մտքերի վրա գործի, որտեղ ինքը գալիս է օգտվում ամեն թույլություններից, նա գիտի, որ մենք ինչից ենք վախենում, ասում է չպիտի վախենանք, որտեղ եթե նա մեզ հետ է, ով է մեր դեմ, ուրեմն նա գալիս է ուզում է մեր մտքերից թուլացնի, առիթից օգտվի և մեզի հուսահատեսնի, մեզի քցի, մեզի ջախջախի, մեզի ոչնչացնի, բայց եթե մենք ամեն ռոպե, անգամ ամենահուսահատ ժամը, ամենադատար ժամը, ամենածայրահեղ նեղության մեջ մենք պիտի ասենք նա կա, նա մեզ կօգնի, և այդ մեր լավ, այսենց Սատանային հարվածը, ամենաուժեղ հարվածը նա։
ես երեխայիս բժշկություն եմ ուզում ձեզ համար պատմեմ, ուրեմն երեխաս 6 տարեկան էր Արմենը, հիմա 29 տարեկանա, ուրեմն ես դպրոցից եկա, մամա գլուխս ցավում է, այնքան էր ցավում է երեկի գլուխը եւ քեֆը վատ էր, գլուխը բարձի չէր կարողանում բարձրացնել ու շատ ներողություն սիրտ էր ցավում, ասում բայց ի՞նչ անեմ Տեր Աստված, ամուսնուս է տարան բժշկի հիվանդանոց բան իր այս բողնաշարից նմուշ վերցրան, ասան որ կարող է մենանջիտ լինի։ Ոայ Տեր Աստված, ես մենակ լացում եմ։ Մենակ լացում եմ, ասում միթե կարելի է, չի կարելի, դες բան չկա, չի ուզում ընդունեմ, պիտի չընդունեմ, հիվանդություն պիտի չընդունեմ, դժբախտություն պիտի չընդունեմ, առաջի հերթին մենք ենք որ պիտի չընդունենք ոչինչը, մենք պիտի մեր հույսը պին պահենք եւ ամեն բացասական բան չընդունենք, հիվանդություն չընդունենք, չկարողություն չընդունենք, ասանք դա զման չի լինի։ Երեխիս բժշկություն են անում, բժիշկները բան, ես մենակ Սուրբ Գիրքը վերցրել եմ սեղմեր եմ դոշիս ու լացում եմ։ Ու ճիշտ զգում եմ, որ մի հատ երկաթը սյուն, կարծես ես իմ կրծքավանդակիս մեջ ներսից կա։ Ինչպես նա, այսենց արցաններն կա, որ մեջը երկաթ ունի, բայց գաճա, այդ ընդի գետին չի ծրիվ գալի, որտեղ մեջը երկաթ ունի, բայց եթե դատարկ արցանը ներնի, կոտրվում է։ Ճիշտ էրը մեր մեջ մի հատ ընդ ամուր սյուն է, մեջ չի թողնում կոտրվենք, չի թողնում ընդնենք, ես մինչև ես օրս էլ հիշում եմ այդ սյունը իմ մեջ, ես Սուրբ Գիրքը բռնած դոշից մենակ լացում եմ ու Աստծուս խնդրում եմ Տեր Աստված երեխիս բուժի։ Արդեն գիշերվա 8:30-ին նաև ընկերուհիս էլ իր երեխան հիվանդ էր եղել, հավացել էր, հիշեցի ընկերուհուս, անունը Սիլվա էր, ասում Սիլվային զանգ տամ, ասեմ մի հատ մեզ համար աղոթի են էլ աղոթի, ինքը երեխան հիվանդ էլ է, ինձ գլավ կհասկանա, զանգամ ասեմ Սիլվա, իմանում ես ինչ է հիվանդանոցն եմ, Արմենս էսենց վիճակի մեջ է, ասած լավ, ես էնց հիմա գործերս երեխեքին քնացրեմ, փոքր իմ երեխաները, ասած երեխաներին քնացրեմ, կնստեմ աղոթելու, ուրեմն ես այնքան լացել եմ, հոգնած, ուժասպան, տղայիս կառավարտի կողքին ուրիշ կառավարտ կար, մի պահ պարգամ քնելի ու բանը, էսենց նորից արթնացան, տեսան 11-ից քառորդ անցեր, ասում բայ դեր է, տեսան հիվանդանոցն եմ, հիմն բայ, ասում բայ ի՞նչ անեմ Տեր Աստված, էլ Սուրբ Գիրքը վերցրեմ, դրան դոշից նստել եմ բասկաթորին, հիմա ուզում եմ գոռամ անհանգստությունից, բայց խեղդվում եմ ինձ հիվանդանոցին, ո՞նց կարելի է, ասես խեղդված չեմ անում, աննորմալ վիճակ, մենակ լացում եմ խեղդված, գիշերվա 11-ը, մեկ էլ տեսան բուժքույր եկավ ներս, բուժքույր եկավ ներս, ասաց Խանի եմ Բեգիջանի, պարսկերեն, ասաց դիկ են Բեգիջանի, տղայիկ համար ես լացում, էլ չիմ կարող խոսայեմ, ասաց սենց, ասաց վերկս, վերկս գնա քնի, ոչինչի, ես վիրուսի է վաղ արվոտ դուրկ էր տակ, վերջ, արվոտ ու թուգես թե ընկերուհիս եկավ հիվանդանոց, ասաց արվոտ, բայց չես ասի, երեկ գիշեր ուրկվասար աղոթի, ես աղոթան և աղոթի ժամանակ քնել է, ճիշտ նույն ժամին, որ բուժքույր եկերեն այդ խոսքը ինձ ասել էր, ինքը ինձ երազում տեսել էր, ասեր արած երեխեն ինչպես ասում, ձեռքը թափ տվար, ասար ամեն ինչ սկզնական շրջանում վերջացավ, ասեն վերջացավ ու նույն պահին էլ այդ բուժքույր եկերեն ինձ երազել ու բարդ դրոջ արվոտ երեխիս վերցրան ու գրացել ու նման հրաշներ շատ շատ այել է, ամուսինս սիրտ անցյալի երկու տարի է, երեք տարի առաջ բաց գործողություն է կարել սրտի, ինքը կպատմի, որ իսկապես Աստված ինչ հրաշներ է արել, էլ չեմ ասում, ամեն բան Աստու ձեռքերի մեջ է, նրանից հետո մենք հավատքի կյանքի մեջ ենք, իհարկե հիմա եղբայրացություն մի ժամանակ է, որ կյանքի բերումով չեն կարողանում գնալ, ու սկիզբը ասացիք, մենք հիմա առաջվես այդեն չենք գնում, բայց հավատքի կյանքի մեջ են, քրիստոնական դասյարակության ազդախումբի մեջ են, առաջնորդարանից կա, էսենց աշխատանքներ են կատարում, բարք Տերոջ, ես մեր կյանքի պատմությունն է, ամեն օր միայն բան, որ Աստուծ խնդրում է, Տեր Աստված, ամեն տեղ, ամեն ժամ միայն քո կամքը կատարվի մեր կյանքում, ու Աստուծ խնդրում եմ ձեր կյանքում է, ամեն, ամեն։